շատ սքանչելի է Աստծո խոսքերը, ինչքան իրական ճշմարիտ են։ Ավելի լավ է մեկ օր Աստծո տան մեջ մնակվել, քան թե հազար օր ամբարիշների վրանների մեջ։ Մեկ օր Աստծո հետ մնակվել։ Բարք Հիսուսին, օրհնյալ լինի Հիսուսը, մեր սքանչելի Աստվածը, մեր Փրկիչը, որ շուտով պիտի գա մեզ համար, քիչ մնաց, այն ժամանակը, որ մեր Փրկչի երեսը պիտի տեսնենք։ Եվ մեզ ծաղրողները ամոթով պիտի մնան, մեզ մերժողները, մեր Աստծո խոսքը մերժողները ամոթով պիտի մնան, բայց ասում արդարները երկնքի աստղերի պես պիտի փայլեն։ Այ դուք պիտի փայլեք երկնքի աստղերի պես։ Այն օրը մեր օրն ա լինելու, Տերոջ օրը, Հիսուսի հազարամյա թագավորությունը մեր ժամանակն ա լինելու։ Մենք այս աշխարհի մեջ լռեցինք արդարության, այս աշխարհի մեջ մենք ձայն չունեցանք, Սատանան այս աշխարհի իշխանը ինչ ուզեց արեց, բայց այն ժամանակը, որ գա, այն ժամանակը մենք պիտի կառավարենք, մենք պիտի ասենք Քրիստոս Հիսուսով հրամանը մենք պիտի տանք։ Լավ ժամանակներ ա մեզ սպասում, շատ լավ ժամանակներ։ Երանի նրան, ով հավատաց ու իր հոգին ու անձը Հիսուսի ձեռքերին հանձնեց, երանի այդ մարդուն, երանի իսկապես առաքելական եկեղեցին շատ ա նշում, Աստծո խոսքն էլ ասում ա՝ ճաշակեցեք և տեսեք, որ քաղցր է Տերը։ Եթե Հիսուսին չճաշակես, չմոտենաս, Հիսուսի քաղցրությունը չես իմանա, բայց ինչքան մեղք են այս մարդիկ, մանավանդ մեր այս ժողովուրդը, ինչքան մեղք են, մի քաղցր բան կա մեզի տրված Աստծո մեջ երկնքի տիճած, որից ոչ կարաս կշտանաս, ոչ կարաս հեռանաս, ոչ կարաս զզվես, մի քաղցր բան, մի քաղցր անձնավորություն կա Հիսուս Քրիստոսը։ Հիսուսին պետք է ճաշակել, ինչ հավատարիմ ընկեր է Հիսուս, ինչ մտերիմ բարեկամ է Հիսուս, ինչ լավ բարեխոս է Հիսուս, Հիսուս ինչպես մարդու հետ ընկերացավ, հաշտվեց, Հիսուս աշխարհ եկավ, որպեսզի այդ քաղցրությունը մարդուն բերի։ Եվ մարդիկ չգիտեն, որ այս կյանքի մեջ ասում արա թորնիկը քաղցր բան ա, բայց թորնիկից ավելի քաղցր բան կա։ Ամեն բան քաղցր, ամեն բան անցնում է, բայց մի բան կա, որ մի հավիտենական է, հավիտենական քաղցրությունն է Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսը։ Բարք իրան, որ մեր դառը կյանքը փոխեց, օրհնեց մեզ Հիսուս, մեզ ներեց, մեր մեղքերը ներեց, մեզի սիրեց, այնքան սիրեց, որ հարազատ դարձանք, բարեկամ դարձանք, իրենից ծնվանք, դարձավ մեր ավակ եղբայրը, մեր մեծ եղբայրը, դարձավ մեր մեծ քահանապետը, դարձավ մեր միջնորդը, Աստծո մեր ներկայացուցիչն է Հիսուս։ Հիսուս այսօր քո աղոթքների պատասխանը հորը Հիսուսի միջոցով է գնում, Հիսուսի անունով ենք աղոթում, Հիսուսի հոգիով ենք մոտենում, այն օր կենթանի ճամփով, որ ինքը բացեց վարակույրի մեջից, Իսրայել ժողովուրդը չկարողացավ Աստծո երեսը տեսնել, մեղքի հարցը կար, օրենքով շատ դժվար է, չէին կարողանում հասկանային, բայց երբ Հիսուս եկավ, շնորհքը բերեց, մեզ համար ճամփա բացեց, մեր երկնավոր հորը մոտենալու, ասում էին Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստվածը, բայց մենք ասում էինք հայր մեր, մեր հայրը, մեր հայրն է Աստված, մեզի մտերիմ է, մենք իրանից ծնվեցինք, կյանք տվեց, շունչ տվեց մեզի Աստված, Աստված ամեն բան արեց մեզ համար, ամեն բան արեց մեզ համար, բան չմնաց։ Մենք միշտ խոսում ենք, երբեմն էլ քաղաքական բանից էլ ենք խոսում, այսինքն ոչ թե որպես քաղաքագետներ, եւ ասում ենք, որ ժամանակ քիչ մնաց, մոտ մնաց, կարծես թե եղբայրներ, քույրեր, մեզ մի 8 տարվա ժամանակ էլ ա տրված, քանի որ մեր նախագահն, որ ընտրվել է, լավ նախագահ է, եւ մեր սրտով եղավ, Աստծո կամքով եղավ, այդպես ենք հավատում, մեզի քիչ ժամանակ ա մնացել, Հիսուս պետք գա, կարծես թե Աստված ասում է, որ այս 8 տարին էլ աշխատեք, ջան քարեք այս 8 տարվա մեջ, անեք այնիչ, որ չեք արել ձեր անցած կյանքի տարիներին։ Մեզի ժամանակ է տալիս Աստված, նվիրվելու, ծառայելու, մոտենալու Հիսուսին, եկեղեցի համար, ավետարանի համար, ավետարանի գործի համար, անձնական մեր կյանքերի համար, ավելի մեր ջանքը, այս ժամանակ ասում է, ծախու արեք, օրերը չարեն, հռոմեացի թղթի մեջ ասում է, ջանքի մեջ թուլացիդ մի եղեք, հոգիով բորբոքեցեք, Տերոջը ծառայեցեք։ Այս բաները մեզ համար շատ կարևոր են։
Ես պիտի ձեզ հետ խոսամ նորից շարունակեմ Տիմոթեոսի թղթի մեջ գրված 2 Տիմոթեոս 2-րդ գլուխը չեմ կարդում, բայց մի քանի համարներ հիշեմ, արդ որդյակը զորացիր այն շնորհքով, որ Հիսուս Քրիստոսով է եւ այն բաները, որոնք ինձ մեր լսեցի շատ վկաներով հավատարի մարդկանց հանձնել, որպեսզի անոնքալ կարողան ուրիշները սովորեցնել, արդուն նեղությունների համբերե Հիսուս Քրիստոսի բարի զինվորի մեջ, զինվորը այս կյանքի գործառնություններով չի զբաղվում, որպեսզի զորավորին հաջողել լա, եւ մրցորդն ալպսակ չի ստանա, եթե օրենքին համաձայն չմրցի, աշխատող երկրագործը պետք է առաջ ինքը պտուղները վայելե։ Եվ տեսանք 7 կարևոր բաներ կար այս երկրորդ գլխի մեջ գրված էր, մենք մի քանիսի մասին խոսացինք, Աստծո Քրիստոսով եղած շնորհքը, որ զորացի, տեսանք, որ այս շնորհքը մեզի պարգև էր, մեզ նվեր էր, որով մենք փրկվեցինք, բայց նաև այս շնորհքը եղավ մեզ զորանալու, աշխատելու, ծառայելու Տերոջ համար, որպես քրիստոնյաներ։ Հիմա Պողոս Առաքյալը բաներ է խոսում Տիմոթեոսին, ճիշտ է, որ Տիմոթեոս ինքը եկեղեցի երեց էր, պատասխանատու անձնավորություն էր, սա իրան էր վերաբերվում, շատ ավելի բոլոր երեցներին, նրանց, ովքեր որ Աստծո գործի մեջ են, բայց հավատացեք, հավատացեք, այսօր Աստված եկեղեցի մեջ անատ հավատացյալներ կան, որոնց ավելի շատ է գործածում, քան ստե եկեղեցի պատասխանատուներին, հավատացեք։ Այսօր մարդիկ կան անատ հավատացյալներ կան սուսպուս, որոնց գործածում է իր փառքի համար Աստված եւ ծառայում են քանստե հովիվներին կամ պատվելիներին կամ վերապատվելիներին։ Էնպես որ այս խոսքերը բոլորիս է վերաբերվում, մեզ բոլորիս է, որովհետեւ մենք բոլորս էլ զինվոր ենք, ավետարանի գործի մեջ լծված ենք, մենք եկել ենք, որպեսզի զինվորություն անենք, ծառայենք, ուրեմն կյանքի մեջ, այս կյանքի մեջ պատերազմ կա, ամեն ինչի համար պիտի պատերազմես, հացիդ համար էլ, ապրելուց համար, ամեն ինչի համար պատերազմես, հոգևոր կյանքի մեջ էլ պատերազմ կա, հոգևոր կյանքը պատերազմ է, եթե չպատերազմենք, հոգևոր կյանքը չենք կարող ապրենք, այդպես է, որովհետև հոգևոր կյանքը խաչի կյանքն է, այն որ ուզում է Հիսուս Քրիստոսով ապրել Աստվածպաշտությամբ, ինքը նեղություն, դժվարություն, հալածանքներ պետք ունենա, դժվարություններ պետք ստեղծվի մեր առջև, եւ այդ դժվարությունները պատճառ պետք չդառնան մենք հետ նահանջ ապրելու, ապա ընդհակառակը մենք պետք է հաղթահարելու գնանք, հաղթը մենք զինվոր ենք, մենք զինվոր ենք, զինվորություն պետք անենք, եւ տեսնում ենք, որ առաքյալը Պողոսը այդպես է խոսում, ասում է բարի զինվոր, այս զինվորությունն է, որ մենք անում ենք, բարի են, չի է բարի, որովհետև մենք ոչ թե սպանում ենք, ապա կյանք ենք տալիս, կյանք։ Դու բարի զինվոր ես, դու մի լուր ունես հայտնելու, դու ծառա ես Քրիստոսի, քո զորավորը Հիսուս ինքն է, ինքը մեր զորավորն է, մեր հրամանատարն է, մեր առջևից է գնում, բոլոր պատերազմը ինքը իր վրա վերցնելով հաղթեց, հաղթահարեց, մեղքը, մահը, սատանան, այս ամեն ինչը, գերեզմանը, ինքը հաղթեց, հաղթական դուրս եկավ, եւ մենք իր զինվորն ենք, զինվորագրվել ենք, երկնքի համար ծառայում ենք, ապրում ենք, եւ ունենք քաղաքականություն, ունենք կյանք, որը վերին քաղաքականությունն է, մեր քաղաքականություն, կենցաղավարությունը մեր զբաղմունքները վերևից է գալիս, երկնքն է, այս երկրում էլ ապրում ենք, ճիշտ է, ապրում ենք, աշխատում ենք, բան ենք անում եւ այլը, բայց որպես զինվոր ասում է, դու ասում ես կյանքի գործառնություններով, գործառնություններով ասում ես մի զբաղվիր, որպեսզի քո զորավարի հաճո լինես, հաճո լինես, այդտեղ բնագրի մեջ գրված է transaction, այս կյանքի տրանզակշններով ասում է, տրանզակշն մի քանի իմաստ ունի, մի զբաղվիր, որպեսզի զորավորի հաճելի լինես, հաճելի լինես։ Ուրեմն ինչ ենք տեսնում մենք, որ սատանան էլ կա այս աշխարհում եւ ինքն էլ իր զորքը, իր զինվորները ունի, որ մեր հետ է պայքարում, մեզ հետ է կռվում, նրա պայքարը մեր դիմաց շատ լուրջ է, երբեմն մենք լուրջ չենք վերաբերվում, որովհետև շատերը չենք տեսնում կամ մեր հավատքով աղոթքում են, աղոթք են կամ եւ այլն, բայց չեն կարող հասկանալ, թե ինչ է կատարվում, ինքը շատ լրջորեն մեր դեմ պատրաստվում է մեր հավատքի կյանքի համար, մեր ավետարանչության գործի համար եւ տարբեր նյութերի համար, մեր ընդհանուր մեր կյանքի համար, ամեն արգելքները ստեղծում է, որպեսզի դու քո զորավորին հաճույք չլինես,
որպեսզի դու զենքերը ցած դնես, հագուստը զինվորական ցած դնես, դու քնես պատերազմի ժամանակ, ճշտամին կարողանա այդ առիթները օգտագործելով գա գրավել այն կարևոր տեղերը, որտեղ որ դու պետք է հսկեիր, քեզ հետա քաշում, նորից քո կենցաղարություն աշխարհի մեջ եւ տարբեր նյութեր ստեղծում է, որպեսզի դու որպես զինվոր չկարողանաս արթուն մնալ, հսկել, աղոտ կանել, պատերազմել, տեսնել, իմանալ, հասկանալ, հրահանգն առնել քո Աստծուց, ինչպես է, այս բաների համար ինքը պայքարում է։ Եվ օրենք կար, երբ որ զինվորը քնում էր իր պոստի վրա, իրան դատում էին գնդակահարության, որտեղ մեկ մարդու քնելով շատերն էին զոհվում, շատերը։ Մեկ մարդու պատճառով Իսրայել գնաց պատերազմի մեջ, պարտություն կրեց։ Ուրեմն շատ կարևոր բան է, լուրջ մի գործի մեջ ենք մենք, այնպես որ երբ որ այսպես ասում ենք, չթվա թե այս գրված է, էլի գրված է, հիմա ինչ պարտադիր է, ես ինձ զինվոր եմ, որ զինվոր ես, դու զինվոր ես, հոգեղեն աշխարհի հետ պատերազմող ես։ Այդ տեսեք մի հատ օրինակ տամ ձեզ, երբեմն հավատացյալները կան ասում են օրինակ, ինչ անեմ, լավ, ես ինչ անեմ, ինչ կարամ անեմ, մեծ եմ, տարիքս մեծ է, ոտքս ցամ է, այս ձեռքս ցամ է, այս բանները չեմ կարող, ջահելի գործը հասկանալի է, բան չունեմ ասում, բայց տեսեք ավետարանը մեծերի համար, ոտքը չաշտատողների համար, գլխացավ ունեցողների համար ինչ է ասում ավետարանը, որ դրանք ինչպես կարան պատերազմեն, Պողոս Առաքյալն է սովորացնում եւ այսպես է գրում, տեսեք, կարդամ ձեզ, ձեզ կաղաչեմ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսովը հոգին սիրը, որ ինձ հետ պատերազմակի ծլակ ձեր հաղորդների մեջ, հասարակ մի բան, Հռոմեացիս 15-րդ գլուխ 30 համարն է, ձեզ աղաչում եմ, կաղաչեմ, ուրեմն կարիք ունեն այս մարդը, բոլոր նրանց, ովքեր որ կարծում են իրանք պետք չեն, բայց պետք ես, դու պետք ես, քո կարիքը կա, քո դու զինվոր ես, այտես ինչ է ասում, ձեզ կաղաչեմ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսովը ու հոգին սիրո, որ ինձ հետ պատերազմակիցը լաս, մտի պատերազմի մեջ, ինչպես կարաս պատերազմես, ձեր աղոթներու մեջ առ Աստված ինձ համար, տեսնում եք, հիմա դու կարող ես պատերազմի մեջ մտնել, պատերազմակից լինել քո աղոթքներովդ, ուրեմն աղոթքով պատերազմում ես, ես ինչ բան է, դու աղոթքներովդ արգելքներ ես դնում սատանային, Հիսուս Քրիստոսի անունով, սրա համար, եկեղեցիդ համար, տեսնում ես, ուրեմն պատերազմ է, ուրեմն աղոթքը մի զենք է, որով դու կարող ես քո ճշտամիտ հարվածել, արգելքներ դնել, նրա ճամփաները խափանել, նրա գործերը քանդել, եւ դու այդ պատերազմի մեջ ես մտնում, պատերազմի մեջ ես, հիմա նայեք, այստեղ ինքա աղոթքի մասին ասում, դա շատ լուրջ նյութ է, դրա մասին չեմ ուզում խոսամ, ապա որ մենք կարող ենք պատերազմակից լինել, բայց այդ այն ձև է, օրինակի համար, դու ինչքան ես այդ ուղությունով աղոթ կանում, թե աղոթում ես անձնական քո համար, քո կարիքների, չգիտեմ, ինչ ծրագրեր ունես, դրա համար ես աղոթում, դրանք այդքան կարևոր չեն, դրանք այդքան պրոբլեմներ չեն քո մեր հոգևոր կյանքի, եկեղեցի ընթացքի, ավետարանչության համար, Հիսուսի գալստյան համար, կարևոր բաներ կան, որոնց պետք է պատերազմելու համար աղոթ կանել, օրինակ մենք կարիք ունենք ձեր աղոթների, եթե դուք ձեր աղոթներով չպատերազմեք մեզ համար, մեր համար արգելքներ պիտի դրվի, որպեսզի մենք նյութ չբերենք ձեզի, որպեսզի դուք հոգևոր չզարգանաք, եւ դա կլինի պրոբլեմ, կլինի պրոբլեմ։ Հայկը հիվանդանցնի եկեղեցի առաջնորդին, կփորձի գամել, եթե եկեղեցին չաղոթի, չպատերազմի, վնասներ կքաշի, վնասներ, ու դուք պետք է դրա համար պատերազմակից լինեք, այ ասենք հիմա ասում են, թե ինչ անեմ, այ ինչ պիտի անես, եւ շատ կարեւոր մի բան է, որ սա պետք է անես, փլիզ, եկեղեցի գալուցը տարած աղոթ կարա մեզ համար, աղոթ կարա ժողովրդի համար, աղոթ կարա, որպեսզի բոլորս պատրաստ գտնվենք, աղոտ կանենք Հիսուսի գալստյան համար, կարևոր բաներ է սրանք, կարևոր բան, առաքյալը սովորացնում էր, օրինակ տամ, Ֆիլիպեցիս առաջի գլուխ 27 համարը, առաքյալը գրում է Ֆիլիպեցիներին, եւ այսպես է ասում, ասում է, որ առաքյալը, միայն թե Քրիստոսին ավետարանին ինչպես կվայել է, այնպես վարվեցեք, որպեսզի եթե գամ ու ձեզ տեսնեմ կամ հեռուեն լամ, ձեր վրայով լսեմ, թե դուք հաստատուն կկենաք մեկ հոգով ու մեկ շունչով պատերազմակից կլակ ավետարանի հավատքի համար, տեսնում եք, ինչ կարևոր բան էր, առաքյալն ասում է, որ միայն թե Քրիստոսի ավետարանին ինչպես կվայել է, այնպես վարվեցեք,
ինչպես այնպես վարվեցի, որպես եթե գամ ու տեսնեմ դուք մեկ հոգիով եք, մեկ շունչ եք դարձել, մեկ մարմին եք, ամեն ինչի մեջ մեկացել եք եւ ավետարանը տարածելու համար, ավետարանի հավատքը հաստատելու համար պատերազմում եք, կռվում եք, պատերազմում եք։ Այսօր դու ավետարանը տարածելու համար, Աստծո խոսքը տարածելու համար ի՞նչ դժվարություններ կա, ի՞նչ դժվարություններ, ինչքան պատերազմելու տեղ կա։ Սատանան էսա փչացնում, էսիա վառում, ի՞նչ ասես անում, որպեսզի ավետարանի ճշմարտությունը չկարողանանք մենք տարածել։ Մենք չկարողանանք մեկ հոգի լինենք, կարամեզի պրոբլեմներ ստեղծի, որպեսզի մեր մեջ մեկ հոգի, մեկ միտք չդառնանք, չկարողանանք։ Այս բոլորի համար պետք է աղոտ կանել, պատերազմել, հավատքը պահելու համար, ընթացքը կատարելու համար պատերազմ պահանջվում, պետք է պատերազմել, պատերազմել։ Մեր տունը պահելու համար ո՞նց են կռվում, նույններ Աստծո տան համար, հոգևոր կյանքի համար։ Սա ավելի կարևոր է, շատ ավելի կարևոր է։ Առաջի 2 Տիմոթեոս 1:8 համարի մեջ տեսեք Պողոս Արաքյալը Տիմոթեոսին ինչ է ասում։ Հենց նույն թղթի մեջ ասում է, որ 1:8-ն է, ասում է, որ ուստի ամոթ մի սեպեր մեր Տերոջը վկայությունը, ոչալ զիս ասոր համար կապվածս, հապա մասնակից եղիր ավետարանի չարչարանքներին։ Այսինքն մասնակից եղիր, գրած ավետարանի համար պատերազմ արա, կռվիր, պատերազմի մեջ մտիր։ Տեսեք 4-րդ գլուխ 5 համարը կարդամ, նույն թղթի, ասում է, բայց դու ամեն բանի մեջ արթուն կեցիր, որովհետև զինվորը պետք է արթուն մնա, նեղությունների համբերը, որովհետև եթե արթուն ես, խրամատի մեջ ես, անձև կգա, ձուն կգա, ցուրտ կգա, քամի կգա, նռնակ կգա, նեղություն ա, չէ՞, դժվարություն ա, պետք է համբերես էսի, որովհետև պատերազմի մեջ ես, համբերը ավետարանչից գործը գործը քու պաշտոնը կատարե, գործը դա էտա, պաշտոնը կատարա, այսինքն միջև վերջ գնա, հասցրու, ավարտին հասցրա։ Առաջի Տիմոթեոս առաջի գլուխ 18 համարի մեջ այսպեսի հորդորանք է տալիս, ասում է, այս պատվերը կավանդեմ քեզի, իմ որդիակս Տիմոթեոսս, քեզի համար նախապես եղած մարգարությունների համաձայն, որ անոնցով պատերազմես այն բարի պատերազմը, ունենաս հավատք, մաքուր խշմտանք, որից մի քանիսը իրենց մեջ մեկտի ձգելով նավակություն կրեցին հավատքի կողմանը։ Տեսնում եք, սա պատերազմ է, պատերազմ, այսինքն ջանք, նվիրում, ջանք, նվիրում, պիտի պայքարես, պիտի պայքարես, պիտի պայքարես, որպեսզի այդ մեր հոգևոր կյանքի ընթացքը առաջ դիմությունը ունենանք, այլապես չի լինում, չի ստացվում, չի ստացվում, չի ստացվում։ Ես երկրորդ մնացորդած գիրկը բացեք, մի քանի բան եմ ուզում կարդամ ձեզ այնտեղից, երկրորդ մնացորդածը, եվ 14-րդ գլուխը 1:8 համարը կարդանք, տեսնենք այնտեղ ինչ է գրված, իրար հետ կարդանք եւ որոշ բաներ այդտեղից սովորենք։ Ուրեմն Իսրայելը շատ վատ վիճակի մեջ էր, հետո Աբիա, կարդում եմ ձեզ, Աբիա իր հայրերուն հետ քնացավ ու Զանիկա Դավիթի քաղաքի մեջ թաղեցին իր սերունդն էր։ Անոր տեղը իր որդին, անոր որդին Ասան թագավոր եղավ Իսրայելի վրա։ Ասոր օրերը երկիրը 10 տարի հանգստություն կթավ։ Ասա իր Տեր Աստծուն առջև բարի ու ուղիղ եղած ըրավ։ Ինչ արեց այս մարդը։ Օտար աստվածները, սեղանները ու բարձր տեղերը վերցրեց ու արցանները կոտրեց ու աստարովտի կուրքը կոտրեց, կտոր-կտոր արավ։ Հուդային հրամայեց, որ իրենց հայրերուն Տեր Աստծած ծուն փնտրեն ու օրենքն ու պատվիրանքները կատարեն։ Հուդայի բոլոր քաղաքները, բարձր տեղերը ու արեգակին նվիրված կուրքերը վերցրեց ու թագավորությունը հանգստացուց։ Անիկա Հուդայի մեջ պարսպապատ քաղաքներ շինեց, քանզի այն տարիների մեջ երկիրը հանգստություն կվայրեր ու անոր հետ պատերազմ ընող չկար, վասնզի Տերը անոր հանգստություն տվեց։ Ասա Հուդային ասավ,
այս երկիրը, քանի որ մեր իշխանության տակ է, նոր քաղաքներ շինենք ու զանոնք Փարիսպով, աշտանակներով, դռներով ու նիգերով շրջապատենք, քանզի մենք մեր Աստծուն փնտրեցինք ու ատոր համար ամեն կողմը մեզի հանգստություն տվավ, զանոնք շինեցինք ու հաջողություն գտանք։ Ասա Հուդային, Վահան ու Նիզակ կրող 300,000 զորք ու Բենյամինի ասպար կրող ու աղեղ քաշող 280,000 զորք ուներ։ Եվ ինչ եղավ, եգիպտացիները 1,000,000 բանակով հարձակվեցին Իսրայելի վրա, այս մարդիկ 580,000 զորքով դուրս եկան 1,000,000 բանակի վրա պատերազմելու։ Եվ Աստծո այդտեղ զորքերի առջև կայնեց ու աղոտ կարեց։ Ու ասեց, ով Տեր Աստված, պատերազմը քոնն է։ Այս մարդկանց այդ պատերազմը դու ես, ինչպես դու մեզի հաղթանակ ես տվե, ինչպես դու մեր արջևը, մեր ասպարոն ու ուժն ես, այնպես անցիր զորքերի արջևը, որպեսզի մենք հաղթանակ ունենանք։ Եվ Աստված այսպես արեց, ջնջեց այդ 1,000,000-ը, Եվ Իսրայել առանց կորուստի ու մեծ ավարով հետ եկավ։ Բայց ինչ եղավ։ Այս մարդիկ ասում է, այս ասա թագավորը խելացի էր։ Բոլոր բարձր տեղ եղած կուրքերը, չէ՞ որ ասում է զինվոր այս կյանքի գործառնություններով, զբաղմունքներով չի զբաղվի, որպեսզի զորավորին հաճո լինի։ Բայց քանի որ զբաղված է, զորավորին անհաճո է, հաճո չի։ Ինչ եղավ, այս մարդիկ բարձր տեղ եղող բաները, կուրքերը եւ արևի պաշտամունք կատարող իրենց կուրքերը ամեն բան քանդեց եւ քաղաքներ ու պարիսպներ բարձրացրեց որպես ապավություն, իսկ ասում է իմ մեջս մնացեք, չէ՞։ Որտեղ ամնա ապահով հանգստություն գտող տեղը մեզ համար այսօր Քրիստոսի մեջ անդեք կարանք մենք մենակ հանգստանանք։ Մեր հանգստություն իրա մեջ է։ Հիսուսի մեջ է հանգստություն, որտեղ այնտեղ ոչ մեկ չի կարող մոտենա մեզի։ Եվ այս մարդիկ պարիսպներ բարձրացրեցին, քաղաք սարքեցին, պարիսպներ բարձրացրեցին, ապահով այցին իրենց և Աստված տեսավ, որ իրենց իր կամքի մեջ հանգստություն տվեց։ Հանգստություն տվեց։ Քանի որ ինչ արեցին, Աստծո կամքը փնտրեցին, Աստծո պատվիրանքը փնտրեցին, օրենքը փնտրեցին, եկան ու հնազանդվեցին Աստծո։ Հնազանդվեցին։ Եվ Աստված տեսնելով այս մարդկանց սիրտը, տեսնելով այս մարդկանց ջանքը, որ իսկապես ուզում են Աստծո հետ ապրել, իսկապես ուզում են իրենք, բայց շրջապատված էին թշնամիներով սրանք։ Շրջապատված էին։ Եվ Աստված թշնամիներին վերցրեց ու հանգստություն տվեց իրենց։ Հանգստացան։ Երբեմն մենք հանգստություն ենք փնտրում, բայց այնքան բաներ ա մեր կյանքի մեջ ինվալվ եղած, որ չենք կարողանում ես մեր կյանքի մեջ ինվալվ եղած բաներից ազատվել։ Եվ Սատանան խորագետ լինելով, մեզանից մեր հետ առևտուր անելու ժամանակ, առևտուրն ինքը անավատի հետ առևտուր է անում, բայց անավատին ինչ է ասում։ Ասենք օրինակ շաբաթ օրը անավատին ասում է, որ ընտանիքդ վերցրու, գնա 3 օրով Լաս Վեգաս կամ ես իշտը հանգստացի։ Մարդիկ գնում, հանգստանում են, ուրախանում են եւ այլը, լավ ժամանակ են անցկացնում, տուն են գալիս։ Ինքը ուրախ է, ինքը լավ է, ինքը կյանքից գոհ է, բայց հոգևորը, որ ունի իր Աստված պաշտությունը, իր Աստծո հետ հանդիպելը, տեսնում եք, որ հոգևորի կյանքի մեջ ավելի առաջնակարգ բաներ է բերում դնում, առնելով հոգևորը, տալով իսկ կյանքի մեջ եղած բաները, փոխվում է եւ հոգևորը զրկանք է քաշում, չի կարողանում զորավորին հաճո լինել, չի կարողանում այս կյանքի գործառնություններից դուրս քաշել իր անձը, որպեսզի զորավորին հաճու լինել, եւ այդ ժամանակ Սատանան առևտուր անելով մեզանից հոգևորն է խնդրում, հոգևորն է վերցնում, տալով մեզի մարմնավորը։ Եվ մենք տեսնում ենք, որ մեն ինչի համար ես զրկված եմ պաշտամունքից, 2-3 պաշտամունք չկամ, չկարդա, չաոտես, չպատերազմես, արդեն վիճակը լավ չի։ Վիճակը գտնալով վատանում է։ Կապչուրի փրկության հետ, բայց այստեղ առաքյալ կարևոր բաներ է խոսում։ Տեսեք, հավատացյալներին եկեղեցի մեջ պետքություն չկա ապաշխարություն քարոզելու, որտեղ հավատացյալները ապաշխարած են։ Հավատացյալներին մի բան է պետք, կարևոր, ավետարանը սովորացնում, դուք լսեցիք անցյալում։ Մեզ առջևում մրցանակներ կա, պարգևատրումներ կա, այնտեղ այսպես գնալ մենակ փրկվելով չի, պետք է քու ապրածը հոգևոր կյանքի համար հաշիվ տաս եւ նաեւ վարձատրվես։ Հավատացյալներս դրա համար ենք հիմա ապրում, պայքարում, ոչ թե պայքարում ենք մենք փրկվենք, մենք չենք պայքարում, շատ եկեղեցիներ պայքարում են, որ փրկվեն, թո պայքարեն, մենք պրծել ենք այդ պայքարից։ Մենք փրկվել ենք, բայց փրկվելուց հետո
Ինչպես Մովսեսը խելացեր, ասում է, ինքը Փարավոնի աղջկա որդի լինելը մերժեց, ավելի մեծ հարստություն սեպեց, Քրիստոսի չարչարվելը նախատինքը եւ միացավ Աստծո ժողովրդին։ Խոմ հիմար չէր այս մարդը։ Եգիպտոսի մեջ կարար Փարավոն լիներ, թողեց էդի, եկա միացավ Աստծո ժողովրդի հետ անապատ, անհնազանդ, բայց վարձքի հատուցումին էր հայում, ինքը գիտեր մեծ վարձք կա։ Այդա իրան գրգռեց, հասկացավ, տրամաբանեց, կշռեց, ընտրեց նա։ Թողեց ներկա կյանքի բաները, փառքը եւ ընկավ հոգեվորի հետևից։ Ուրեմն Սատանը գիտի, ինքը գիտի թե քեզ ինչ ա սպասում։ Ինքը երկնքում եղել ա, չէ՞։ Ինքը երկնքից պետք է ընկնի, չէ՞։ Ինքը գիտի թե ընդեղ ինչ կա։ Ու ինքը տեսնում ա, որ իմ ու քո նման հողի ստեղված մեղավոր մարդուն ինչ հնարավորություն ա տվել Հիսուսը, որպեսզի հաստի ընդեղ ու դրա տերը դառնա, բայց այնինչ որ ինքն էր ուզում հափշտակվել, չստացվեց, զրկվեց դրանից, խեղճ Սատանա, խեղճ Սատանա։ Խեղճ, ասենք, Հիսուս խեղճի։ Ընկավ ու մենք, որ հողի ստեղծված ենք, դրա համար պայքարում ա, որ այդ զրկանքը մենք քաշենք, չհասնենք դրան, չհասնենք, բայց ինչի՞ չհասնենք, Աստված ուզում ա տա մեզի, Հիսուս ասում է, ինչ որ հայրս ունի, իմն ինչ որ ես ունեմ, ձերն է, Աստված ուզում ա քեզնից պարգևատրի, պսակներ կա, պսակների մասին երկար քարոզ եղավ, ինչ պսակներ կար, բայց դրանց պետք է հասնել, պետք է պատերազմել, Աստված հենց այնպես, մեկի մի բան պետք չտա, հեշտասիրությունը չի վարձատրվում։ Տեսեք հլը, Արագած 24-ի մեջ ա գրված, ես ձեզ կարդամ, շատ հետաքրքիր համար ա, Արագած 24-ը, Սողոմոնն է գրում եւ այսպես է ասում։ Սանյերդ գլուխ 4 համարը, կարդամ հիմա։ Ձմեր լալուն համար ծույլը գետինը չի հերկեր, ուստի հունսկի ատենը պիտի մուրա ու բանը պիտի չունենա։ Տեսնում եք, ծույլը ձմեր լալուն համար ծուրտ տայ մարդ, արի ես սրտին դուսը հող մշակի։ Չէ, ինքը ինչին ա նայում, ինքը եղանակին ա նայում, ինքը դրա արդյունքը չի տես, որով չի հավատում, որ այմար ստեղ արդյունք կա, ծուրտը լալը, որ ացխել, ծուրտը ժամանակավոր է, բայց արդյունքը նայել է դու։ Ծույլը ձմեր լինելու համար հողը չի հերկում, չէ, ուստի հունսկի ատենը, եւ որ պետք է հունսկի ատենը, ինչ լինի, պիտի մուրա ու բանը էլ պիտի չունենա, որովհետեւ կողքինը, որ ձմերը ծուրտը նեղությունը քաշել ա, քեզ ինչ ա մար պիտի տա, իր հունսկից, քեզ ի բան պիտի չտա, թեկուզ պիտի մուրա, չի տալու, չի տալու։ Ուրեմն տեսնում ենք, որ այս բաները շատ կարևոր են մեզ համար եւ պետք է, որ մենք այս հոգեոր կյանքի այս դժվարությունները, նեղությունները կրելով անցնենք։ Եթե ես ասեմ 6:12-ի մեջ ասում, առաքյալը, չէ, բացատրում ա մեզ, ասում է, որ ասում է, «Վասլզի մեր պատերազմը արյունի մարմնի հետ չէ, հապա իշխանությունների, պետությունների հետ է, այս խավար աշխարհի իշխանների հետ է, երկնավորների մեջ եղող չար հոգիների հետ է»։ Ուրեմն տեսնում ենք, որ Սատանան մեզ իր զորքով շրջապատած պատերազմում է եւ հազարավոր հավատացյալներս մենք պարտված հոգեոր կյանք ունենք։ Եբրայցին 11-րդ գլուխն է եւ 33-34 համարի մեջ է գրված, Եբրայցին թղթի այսպես է ասում, ասում է, որ որոնք հավատքով, այսինքն հին ուխտի հավատացյալները, որոնք հավատքով թագավորությունների հաղթեցին, արդարություն գործեցին, խոստումներին, տեսնում եք, խոստումներ կա, հասան, այդ խոստումը խոմ մենակ հավիտենական կյանքը չի, Հիսուս ինչ խոստումներ տվեց, չէ, մանավանդի թագավորության մեջ, չէ, ինչ ասեց, այն որ հինգը մնաց ուներ, հինգն էլ ավելացրեց, 10 եղավ, 10 քաղաքի վրա իշխան կարգեցի, տեսնում եք ինչ խոստում ա, հիմա եթե այդ փապակը չունես, կամ չես տեսնում, չես հավատում, անուշադրության ա մատնվում այդ պարգևը, անուշադրության ա մատնվում այդ ամեն ինչը, բայց Հիսուս ասում ա, նայ ասում ա, քեզ հինգ մնաց եմ տվել, գնա աշխատի, հինգն էլ ավելացրա, բեր, 10 մնաց, 10 քաղաքի վրա, գլենդել,
Pasadena, Hollywood, North Hollywood, I'm Mart, Elena Idula. Գնա Sherman Oaks, Flam, Beverly Hills. Գնա 10 քաղաքի վրա քեզի իշխանա դնելու, ես գլենդելում իրար միս են ուտում թոբդիլի մայեր, մեյերը։ Չէ, քեզ Հիսուս 10 քաղաքի վրա պետք է դնի, որովհետև դու արժանի ես, դու պատերազմել ես հավատքի համար, դու պատերազմել ես այդ պսակների համար, դու քարոզել ես, դու չարչարվել ես, անձդ ուրացել ես, դու այս հաճույքներով եղած աշխարհի հաճույքներից զրկվել ես, պահել ես այդ կյանքը Քրիստոսի թագավորության համար, Հիսուս մա արժանի ես դու 10 քաղաքի վրա։ Երկու մնաս ունեի, երկուս ավելացրեցի, 4 քաղաքի վրա պետք է դնի։ Բայց եթե մնասը տանես, պահես, հետո ինքը գա ասես առ այ մարդ, քո տվածը քեզի լավ բան չէ, լավ չեղավ։ Բան չի շահեցիր, դու էլ ինքն էլ սեղանավորներն էլ հետը կորցրեցին։ Ուրեմն տեսնում եք, որ այս խոսքեր, որ իսկ խոսում է, մարդկանց հոգևորների անձը ուզում է քաշի այդ պատերազմի մեջ, որպեսզի հավատացյալները մտնեն ու հասնեն այդ բաներին, հասնեն այդ բաներին։ Հիմա տեսեք, օրինակ տամ ձեզ մի հատ, Ղուկաս ավետարանի մեջ է գրված 14 գլուխն ասում։ Բոլորը գիտեք այս պատմությունը, բայց նայեք էլ կյանքի գործառույթները ոնց է վնաս հասցնում մեզի։ Բոլորիս, բոլորիս։ Չէ, օրինակ ասում է, որ բանն ասա, մեծ խնջույքի արակի մեջ հա ասում է, ամենքը սկսեցին ետ քաշվել։ Ամենք ցեզի ես առաջին անորը սավ, ես արդ մծախու առի ու պետք է որ ելեմ տեսնեմ Զանիկա, կաղաչեմ քեզի զիս հրաժարված սեպե։ Հիմա ասում է, ես բան եմ արել, արդ եմ արել ծախու, խնդրում եմ ինձ հետ քո խնջույքից հրաժարված համարիչ, որովհետև այս կյանքի գործառնությունները ինձի տարել է հիմա, ես այդքան հոգևոր բաներով զբաղվելու ժամանակ չունեմ։ Իձի մերժի։ Մյուսը սա, 5 զույգ ես եմ ծախու արել, երթամ զանոք փորձեմ։ Այն լավ գոմը կապի թոմնա եզները։ Գնա տես այնտեղ ինչ են ասում խնջույքը, մասնակցի, հետո կգասես եզի թանի, հա քշի, համ դու օգնես ամ եզը։ Չէ, բայց եզից փորձեմ։ Էմեկն էլ ասես կին եմ առել, անոր համար չեմ կարող գամ։ Կին եմ առել, անոր համար չեմ կարող, կին էր առել, ասես կնիկը տնից դուրս չգաս հանկարծան, այ տունը պետք է մնաս, աստված մաստված չկա, ինչ պաշտամունք, այսօր մի գնա էլի, տունը մնա, լիքը բանկա սարքելու, փչացած ֆլան, էս էլի, արակ ընկած խասերը չառեմ, մնամ տունը, իմացար, կնիկ առել, մերժեց, մերժեց։ Եվ տեսեք Կորինթացի թղթի մեջ, Պողոս առաքյալը, 7-րդ գլուխը, 30 29 ամայից եմ կարդում, բայց այս կսեմ եղբայրներս, թե որոշումի ժամանակ, թե արտնայեսիա, որոշումի ժամանակը կարճացած է, անոնք որ կին ունեն, այնպես լատ է, որպես դեռ չունեն, եւ անոնք որ կուլան, որպես դեռ չեն լար, եւ անոնք որ կխնդան, որպես դեռ չեն խնդար, եւ անոնք որ ծախու կառնեն, որպես դեռ բան մը չունեն, բան էլ չունենք, որովհետեւ իրականության մեջ չունենք։ Եվ անոնք, որ աշխարհի գործերով կզբաղվեն, որպես թե միայն անով չեն զբաղվի, վասնզի այս աշխարհի կերպարանքը կանցնի։ Տեսեք, առաքյալն ասում է, որ այսինքն այս որ կարդում ես ուշադիր, հասկանում ես մի բան, անձդ ազատիր։ Կենգանիցդ էլ, արևտրիցդ էլ, ամեն անձդ ազատիր։ Անձդ ազատ, այսինքն անձդ մի թող գերի դառնա այդ ամեն ինչի, ապա դու իշխողը լինես։ Դու իշխողը, ամեն ինչի ժամանակի, ամեն ինչի կոնտրոլանովը քո տրամադրության տակ լինի եւ դրա զորությունը Աստծուց գա եւ Աստված այդ ժամանակ պիտի ամեն ձեւով օրհնի, որովհետեւ Աստծո կամքի համաձայն, Աստծո հրամանով։ Խի Աստված չգիտի, բայց մենք աշխատենք։ Բա գրված այն որ չի աշխատում, թող հացել չուտի։ Հանկարծ չլինի մեկն ասում գողությունով աշխատի ու կարո դեողին է տանի տան նրան քսի փորձանքի մեջ։ Ուրեմն պետք է աշխատենք էլ, պետք է ապրենք էլ, այս ամեն ինչը պետք է անենք, բայց այս բաները կանցնեն մի բան կապը դիմնա հավիտենական կյանքը, այն ինչ որ Աստված մեզ պարգևել է։ Հիմա նայեք, առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11 համարի մեջ է գրված, ես ձեզ կարդամ առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11 համարն է, հայտնի համար է, նորից կարդամ ձեզ։ Ասում է սիրելներ, կաղաչեմ, պանդուխների եւ օտարների պես մերդի կեցեք մարմնավոր ցանկություններից, որոնք
հոգին հետ կպատերազմեն։ Ուրեմն ինչ է անում, մարմնավոր ցանկությունները հոգի հետ կպատերազմեն, բնագրով անձակելված։ Ուրեմն սատանան պիտի ջան քանի մարմնավոր ցանկություններով պատերազմի մեջ քաշի մեզի ու մեր վրա հաղթանակ ունենա, եթե մենք զորավոր չլինենք։ Արարքյանն ասում է, «Պանդուխները օտարականների պես մեկ կողմ կեցեք, մեկ կողմ թողեք, մեկ կողմ թողեք»։ Հիմա ասես, որ այստեղ Արաքյալը ասում է, որ մրցորդը պսակը չի ստանա, եթե օրենքի համաձայն չմրցի։ Այս օրինակն էլ է բերում մրցորդը, եւ տեսնում եք, որ մրցորդն էլ ինչպես զինվորը կռվում էր, որպեսզի հաղթանակ ունենա, մրցորդն էլ մրցում է, որպեսզի պսակ ունենա։ Երկրագործն էլ աշխատում է, որպեսզի պտուղ ունենա։ Այսինքն ամեն ինչի մեջ վարձ կա, արդյունք կա, պարապ չի։ Եվ ես ասում եմ, որ եթե ձեզանից մեկը իմ անունովս մի երեխայի, մի բաժակ ջուր տա խմելու, բնավ իր վարձքը պիտի չկորցնի, ունեմ վարձ կա ամեն ինչի մեջ, հոգևոր կյանքի մեջ ամեն ինչը վարձատրությունով է, վարձ կա։ Այսինքն մի բան չկա, որ դու անես անկեղծությամբ, մաքրությամբ, ճշմարտությամբ ու Աստված այդ արածը չտեսի։ Մարդիկ կարող է չեն տեսնում, չեն հասկանում, երբեմն մեր նկատմամբ ապերախտ են, չեն ասում, այ մարդ ապրես, ես բան արեցիր եւ այլն, նեղվում ենք, բայց այդ Աստծո մոտ այդ բան չկա։ Ամեն մի արածդ գործը, քո նվիրումը արժեք ունի, գնահատանք ունի, վարձատրություն ունի տալու, եթե դու արել ես Աստծո կամքի համաձայն, Աստծո խոսքի համաձայն, Հիսուսին սիրելով, մեղավորին սիրելով, եկեղեցին սիրելով, ավետարանը սիրելով, խոսքը տարածելու համար սիրելով, դրել ես, նվիրվել ես, քո $1, $10, $20, $1000 նվիրումը, քո ներկայությունը, այս ամեն ինչ արժեք ունի, Աստված այդ բաները անտես չի անելու, չի անելու։ Եվ պիտի վարձատրի, ուրեմն մրցորդն է, մենք մրցորդ ենք, մրցորդն էլ, որ վազում է, դե գիտեք, օրենքի համաձայն պիտի վազի, ուրեմն կար կանոն կա եկեղեցի մեջ, որ վազում ես, այդ կար կանոնի համաձայն, այդ կար կանոն ստեղծողն է Սուրբ Հոգին է, Աստված է, Քրիստոս է, այդ կար կանոն ուրեմն չես կարող այնպես վազես, որ վնաս տաս, պետք է օգուտ տաս, օգուտ տաս։ Եվ չափավորություն է պահում, ասում է, օրինակ ծանր վեշերով, բաներով չես կարող վազես, պետք է բեռը թեթև լինի, իմացար, պայուսակ պետք չունենաս, ուսի, չգիտեմ, ինչ կան կարող ես թեթև լինես, որպեսզի կարողանաս վազես, գծի մեջ պիտի մնաս, այսինքն ինչ որ Աստված ասում է, ինչ հրաման որ տալիս է, այդ հրամանի համաձայն պետք է գնաս, որպեսզի պսակ առես։ Եվ մենք տեսանք, որ մեզ եղբայրը մեզ սովորացրեց, քանի տեսակ պսակներ կային, չէ՞, անաղձնելի պսակը, ոմանք եղձանելի, իսկ մենք անեղձանելի պսակը, պարծանքի պսակը, արդարության պսակը, փառած անդարան պսակը, կենաց պսակը, այս բոլորը պատրաստել Աստված իրեն սիրողների, իրեն հավատացողների, իրեն համար վազող, ծառայող, պատերազմողների համար, որովհետև ավետարանը Աստծո դեմքն է, Աստծո խոսքն է եւ Աստված է ներկայացնում։ Դու, ես, մենք այս ավետարանը ներկայացնող մարդիկ ենք, մեզ հանձնված, մենք Քրիստոս Հիսուսն ենք ներկայացնում աշխարհին, նրա արդարությունը, սերը, զորությունը, փառքը, հաղթանակը։ Սատանը չի ուզում, որ ավետարանը ներկայացվի աշխարհի մեջ, որովհետև ինչքան հավատացյալներ լինեն, այնքան ինքը վնաս է քաշում։ Ուստի դու պատերազմակից ես, մենք պատերազմի մեջ ենք, մենք փրկվել ենք, դա չի նշանակում, պետք է գնանք մեր տունը նստենք, սպասենք, ինչ երբ գա, ապա պետք է ծառայենք, ավետարանը տարածել, չէ՞ որ ուրիշներն էլ ծառայեցին մեր փրկության համար, մենք հավատացինք մեկի խոսքով, փրկվեցի, հիմա հերթը մերն է, մենք մտնենք ծառայության մեջ, որտեղ այդ մարդը, որ մեզ քարոզեց, ինքը ննջեց Քրիստոսով գնաց, բայց ո՞վ պիտի փոխարինի այս մարդկանց, ո՞վ պիտի անի այս գործերը, եթե կայնեցնենք, դադարենք, ամեն բան կվերջանա, ուրեմն շարունակվում է հոգևոր կյանքը, եւ Հիսուս ասում է, որ դու փրկվեցիր, հավատացիր, քեզ քարոզող խոմար աղոթողը ննջել է, հիմա քո վրա այդ պարտականությունը, որպես զինվոր, որպես մշակ, որպես մրցորդ, պիտի պայքարես այս կյանքում, ապրի կյանքը տել, ապրի կյանքը տել, ընտանիք տել, վայ ամեն ինչ տել, վայ լի, բայց դրա հետ միասին հոգևոր կյանքը, ավետարանի գործը մի մոռացիր, հոգիների փրկության համար աշխատիր, ծառայիր։ Արի, հիմա եթե դու չգաս եկեղեցի, չգաս պաշտամունքի, դու չես կարող հասկանալ Հիսուսին, դու Աստված պաշտություն կիսատ պրած կտեսեք, ես մյուս անգամ կխոսամ անոթի մասին, հավատաց մեղավորը Հիսուսին գալիս է լեցված, Հիսուս վերցնում է այդ բեռը,
Բայց հավատացյալը Հիսուսին գալիս է դատարկ, լեցվելու որպեսի գնա աշխարհի մեջ դատարկվի։ Դու պիտի գաս այստեղ լեցվես, որ գնաս դատարկվես։ Պիտի գաս լեցվես, որ գնաս դատարկվես։ Այս պրոցեսն է Հիսուս քեզ ուզում օգտագործի որպես անոթ։ Դու արի դատարկ, որպեսի հոգին քեզ լեցնի, հոգևոր իմաստությամբ, գիտությամբ, փրկությամբ խոսքեր դնի քո բերանը, որ դու գնաս դատարկվես։ Եվ որ դու գաս նորից լեցվես ու լինես իր համար ընտիր անոթ, գործածվող, բայց եթե որպես անոթ ոչ լեցվում ես, ոչ դատարկում ես, մեջը մրջուն ու ճանճը հավաքվում, ո՞ւմ է պետք այդ անոթը։ Մեղա, որն եկավ, լեցված էր մեղքերով, ուսերի վրա եկավ Հիսուսին, ասեց, որ չեմ կարող կրեմ այս ամեն ինչը։ Հիսուս ասեց տուրնցի, դատարկվեց, լուծը տվեց Հիսուսին, Հիսուսի լուծը տվեց իր նրան։ Բայց չի նշանակում, որ այդ մարդը թողից գնաց։ Հիմա որպես անոթ, անոթ ես դու, անոթ ես, դու խողովակ ես, քո մեջից պետք է հոսի այդ բանը, իմ մեջից միացած բոլորիս մեջից։ Բայց եթե չկաս լեցվելու, եթե ավետարանից չես լեցվում, հոգիցը չես լեցվում, Աստծո խոսքովը, վարդապետությունով ու այս խոսքերը, որ խոսում է, դրանցով դու չես լեցվում, դու ինչ ես դատարկում մարդկանց։ Ինչ կարաս դատարկվես, ինչ կարաս տաս, չես կարա ոչ մի բան տաս, քանի որ մեջը դատարկ է։ Ուրեմն պետք է լեցվի, պատկերացնում եք։ Ինչքան կարևոր պրոցես է այսի, այս բոլորը գրված է Սուրբ Գրքի մեջ, բայց նրանք պետք է անձնապես մենք նայենք, տեսնենք, որ օրինակի համար ասում ենք, չէ, փազլի մեջ նայեցես դու որտեղ ես, ճիշտ տեղ ես, թե սխալ տեղ ես, թե եթե սխալ տեղ ես, պատկերը աղավաղում ես, արի քո ճիշտ տեղդ կանի, որ ճիշտ պատկեր երևա, պիտի իմանանք մենք, պիտի իմանանք, որտեղ մենք Հիսուսի ծառան ենք, մենք մրցորդ ենք, մենք վազում ենք, մենք պսակներ ունենք ստանալու։ Տեսեք, Ֆիլիպեսից 3 գլուխ 12 համարի մեջ Պողոս Առաքյալ ինչ է ասում։ Հայտնի համար է. «Ոչ թե ես արդեն առել եմ կամ արդեն կատարյալ եղել եմ, իր անձը չի վարձացնում, ապա ետևել ընկած եմ, որ բռնեմ մրցանակը, որուն համար ալ բռնվեցա Քրիստոս Հիսուսին, եղբայրը ես չեմ սեպում, թե բռնել եմ, բայց հիշեցնեմ, թե ետևի եղածները մոռացել եմ, ով է, ինչ է, ինչ եղավ, ու իմ առջևս եղածներուն կդիմեմ, նպատակս դիտելով դեպի Քրիստոս Հիսուսով եղած Աստծո վերի կոչումին մրցանակի գվազեմ»։ Որ այս մարդը ինչեր էր տեսնում իր առջևը ու գրեց մեզի։ Ուստի մենք ամենքս, որ կատարյալ ենք, ասիկա խորենք, և եթե բանն էլ ուրիշ կերպով խորելու լինք, ձայնը Աստված ձեզի պիտի հայտնի, միայն թե ինչ աստիճան, որ հասել եք հոգևոր կյանքի մեջ, մի թողեք նահանջ գնա, մի նահանջեք, հասել եք նույն կանոնի համեմատ, գնացեք, որպեսզի առաջանաք, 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 առաջ դիմություն ունենաք, համեմատ քալեք, նույն խորհուրդ ունենաք, ինձի նմանող եք, նշանակում է, տեսեք, թե ոնց եմ ես մրցում, ոնց եմ պատերազմում, չի ասում, թե Պողոս դարձիր, հելիր ասաց տեղից, որ ես կլինեի կատար, մահ եմ ունեցա, երրորդ երկինք ապշտակվեցի, սուտ բաներ խոսա մարդկանց, չի ասում ինձ այդպես նմանվի, նայ ասում իմ ջանքս, ինչպես էր իմ ջանքս, ինչպես է ես մրցում, ինչպես եմ մոռացել, ինչպես է զինվորություն անում, չէ, ասում է, ոչ մեկը ոչ կողոպտեցի, ոչ խապեցի, ոչ մեկից թոչակ, ինձի նման եք ասում է, իրան նմանվես, մեզ վարձ կա, այսինքն օրինակը տվել է, օրինակ կա ինքը, օրինակը, միայն թե ասում է, ինձի նմանող եղբայրներ, ու նայեցեք անոնց, ալ, որ այնպես կքալեն, ինչպես որ մենք ձեզի օրինակ ունենք, տեսնում եք, Տիմոթեոսին իմ օրինակա տալիս, ասում է նայր, իմ օրինակս ուրես, իմ վարդապետությունս իմացար, ծանոթացար, տեսար իմ ջանքս, տեսար թե ինչպես ինձ հետ ինչեր պատահեցավ, իմ հավատքի մասին գիտեր, այս օրինակները տալիս, ուրեմն ուզում եմ ասի, որ իմ հետքերս մի կորցրու, թազա ճանապարհներ չգտնես քեզ համար, իմ հետքերով գնա, սա ապահով է, քեզի կհասցնի ամեն ինչի։ Եվ այդ օրինակներն է տալիս, բայց այսօր ով այդ օրինակներին հետևում։ Տեսեք էլ, նայք, ասում է, որ բարի պատերազմ պատերազմեցի շատ լավ, ընթացքը կատարեցի շատ լավ, հավատքը պահեցի շատ լավ, ասկետով կարող կմնա ինձ արդարության պսակը, որ Տերը արդար դատավորը, պիտի հատուցանե ինձի, ճիշտ է, այն օրը ոչ միայն ինձի, ապա այն ամենուն ալ, որ սիրեցին անոր հայտնվելը։ Հիմա հարցը սա, բոլոր հավատացյալներն ասում են, մենք սիրում ենք նրա հայտնվելը, բոլորը ուզում ես Հիսուս գա, հա, բայց էսի չի ապացույցը մարդկանց, որ իրանք սիրում են, թե չէ, ապա հայտնվելու համար, թե ինչքան է ինքը ծառայություն բերում,
Աստծո գործի մեջ, որ Աստված հայտնվի, այս ապացույցը։ Ավետարանը նա քարոզում էր, որտեղ հասկանում էր, որ եկեղեցին ամբողջանա, աղոթում էր այդ ուղղությամբ, որ Հիսուսը գա։ Այսինքն, ինչքան է ինքը պայքարում, որ Հիսուս գա, այ դա է ապացույցը, որ սիրում եմ նրա հայտնվելը։ Դա է, բայ բենի նախ է պետք սիրել հայտնվելը։ Չի սիրի, որտեղ ինքը այս կյանքի գործառնության մեջ խրվել է, մեծ բիզնեսմեն տղա է ինքը։ Միլիոններ է խաղացնում, ֆռռացնում մարդը։ Հիսուս գա, ինչ անի։ Պողոսներ ասում, որ Հիսուս գա, դրա համար ինքը ավետարանի համար պայքարում էր։ Պողոս չէ, դու մեզ սրան նրան ձերտար բժշկեր, ջրով սրան նրան մկրտեր, խաբեր սաղին։ Պողոս ավետարանի վարդապետություն խորը բաներ էր տալիս, և դրա հետ միասին սովորեցնում էր, որ աղոթեք, որ Հիսուսը գա, Հիսուսը գա, սատանայի գործերն էր քանդում, դրա համար սատանայի ամենաառաջի թիրախներից մեկը Հիսուսից հետո Պողոսն էր։ Պողոս ընկել էր Պողոս հետ, ինչի, որովհետև խորացավ Հիսուսի բիզնեսի մեջ։ Ինքը Հիսուսի տնտեսության մեջ որպես մի տնտես էր իսկական։ Ինքը տնտեսում էր, ինքը ծառայում էր, ինքը զինվոր էր, մրցորդ էր, անոթ էր, ծառայ էր, բանվոր էր, ամեն պաշտոններն ուներ։ Չէր ասում, ես եպիսկոպոս եմ, աթոռը սուր է, ես հովիվ եմ, ես ես եմ, ես այն եմ, այդ բաները չուներ, իր ամենաառաջի բանը Քրիստոսն էր, Հիսուսով էր ուրախ, ինքը մենակ Հիսուսին էր հնազանդվում, Հիսուսին ուներ իր կյանքի մեջ, ուրիշ ոչ մի բան չուներ, աղքատների պես էր ապրում, բայց շատերին էր հարստացնում, բանը չունեցողների պես էր, բայց ամեն բան առել էր Աստծուց մեջ։ Ինք ամրոստեր էր քանդում աղոտկով, հավատքով, ու արգելքներ չկար, և Պողոսին բանտարկում էին փոխանակիր հոգին ընկճմեր, ինք աղոթում էր, բանտի դռներն էր բացվում։ Այս էր պատերազմանողը, այս մարդ էս տեսակն էր, դրա համար ավետարանի մեջ Սուրբ Հոգին ասեց Պողոս, գրիր, ինձ նմանող է, թե ինք իրավունք չուներ գրելու ինձ նմանող է, դու ով ես, որ քեզ նմանվեմ, երբ որ Հիսուսը կա։ Բայց Սուրբ Հոգին ասեց գրիր, քո ջանքը եռանդը ընդունելի Աստծո, անուշահոտ պատարագ է, գրիր, որ քեզի պես լինեն, այսինքն քո ընթացքդ օրինակ լինի հավատացյալների։ Եվ քեզ հետևելով կարողանան Աստծո կամքը կատարել, իմանալ, հասկանալ։ Այ դրա համար գրեց մարդը, եթե ոչ իրավունք չուներ ինքը գրելու։ Եբրացիներին ասում է Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին և կատարողին, որը յարչեւ եղած ուրախության համար, խաչն հանձն առավ, ամոթ արհամարհեց, ինչեր արեց Հիսուս, որպեսզի մեզի փրկի։ Այ դրա համար էս ամեն ինչը գրեց առաքյալը։ Եվ ասում է, որ աշխատող երկրագործը առաջ ինքը պտուղները պիտի վայելի։ Նորից ես խոսամ սրա մասին, մեր ժամանակ ավարտվեց։ Աշխատող երկրագործը ըստ բնագրի այսպես է. Այն, որ չի աշխատում, չի կարա պտուղները վայելի։ Նախ պիտի աշխատի, հետո նոր պտուղները վայելի։ Օրենք ասա, մինչև չաշխատես, պտուղ չես կարա վայելես։ Պետք է առաջ աշխատեր, աշխատանք պետք է թափեր, պետք է գործ աներ, ինքը աշխատեց, ուրեմն հրաման, հրահանգ տալով չի, ինչպես հրաման, հրահանգ են տալիս, ապա պետք է աշխատեն, աշխատանք պետք է թափվի։ Ինքը Պողոսը երկրագործի պես, որպես թե մշակ, որպես թե մշակ։ Հիմա մշակը, որ այստեղ կա, չէ, աշխատող երկրագործը, երկրագործը ինչ ունի ինքը, երկի եկեր այս հողը մշակելու, չէ, ինչ ունի ինքը, ինք իր հետ պետք է սերմ ունենա, առանց սերմի ինչ պետք է մշակես դու, սերմ պետք է ունենաս, պայմանները պետք է ունենաս, պիտի հասկանաս, որտեղ ցանես, որտեղ չցանես, ինչ պիտի անես, որպես երկրագործ ինքը, ինքը որպես երկրագործ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս Հովանու ավետարանի 4-րդ գլխի մեջ է ասում, աշակերտներին է սովորեցնում իր, և 36 համարի մեջ է, ասում է, այն, որ կհնձե վարձ կառնե, ու հավիտենական կյանքի համար պտուղ կժողվե։ Այստեղ ես կայնեմ, հաջորդ անգամ կշարունակեմ։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, եղբայրներ, քույրեր, մենք ինչ ենք տեսնում Աստծո խոսքից, որ մենք կարևոր գործեր ունենք անելու, ծառայելու, անելու, աղոթելու, պատերազմելու, մրցելու, այս ամեն ինչը համար վարձ կա, այսինքն պարապ և անպտուղ չի անելու մեզի, մենք պտուղ վարձ ունենք առնելու, շատ մեծ վարձքեր կա, ինչի համար այս լավագույն ժամանակը, որ մեզ տրված է, մենք չօգտագործենք Աստծո կամքի թագավորության մեջ, որպեսզի Աստված էլ ուրախանա, Աստված ուզում է, որ մեզ վարձատրի։
Եվ դրա համար էլ մեզ կյանք է տվել, եկեղեցի է տվել, մեզ իր խոսքն է տվել, վարդապետություն է տվել, հոգի իմաստություն է տվել, իր հոգին է տվել, ամեն պայմաններ է տվել է։ Դուք մի կարծեք Պողոսի ժամանակվա ապրող հավատացյալների կյանքը հեշտ էր։ Դառնությամբ, նեղությամբ, ֆիզիկական ծանր հարձակումներ, առյուզների բերանից փախրել, այնպիսի չարչարանքների մեջ է եղել, այսօր այս հանգստությունը, որ մեզ տվել է, հանգստություն որ կա, առի թե մենք օգտագործենք ավետարանը տարածելու համար։ Աստված օրհնի ձեզ իր անվան փառքի համար, ամեն։